Իրականում բոլոր պատարագներին մասնակցել եմ վարչապետի հետ եւ իրականում շատ գոհ եմ ու նաեւ կարող եմ ասել կրթվում եմ նաեւ այս առումով, որովհետեւ մինչեւ այս այսպես առիթ չեմ ունեցել կրթվել որպես Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու հետևորդ, որովհետև իրականում այն մարդիկ, ովքեր որ պետքա կապը պահեին ժողովրդի ու եկեղեցու, զբաղված էին քաղաքական գործունեությամբ, հանձինս կտրիչի եւ հասկանում էի, որ նաեւ ճնշում գործադրելով մյուս քահանաների եւ այլնի վերա մարդկանց նկատմամբ նրանք եւս, այսպես ասած, քաջություն չեն ունեցել կարողանան սերտ կապ պահել հոգեվոր հոտի հետ։ Իհարկե նկատեցինք, որ որոշ քահանաներ, ի դեմս Տեր Արամի օրինակ, ունեին բազում մեծ հոծ, հոգևոր հոտ իրենց հետևից, դե դա էլ խոսում է արդեն բարեկրթության, այդ մարդկանց զարգացվածության, իրապես հոգևորական լինելու արժեքների մասին։ Բայց ինչ էի ուզում խոսել, շատ հետաքրքիր բան հիշեցի հենց նոր։ Սուրբ Ծննդյան օրերին, օրվա պատարագին մենք նկատեցինք նաև որոշ ընդդիմադիր գործընկերների, որ գնացել էին խաչի քավոր են կանգնել եւ այլն, Էդմոն Մարուքյան, Շարմազանով եւ Վանեցյան, այո, ճիշտ հիշեցիք։ Ես ուզում եմ ասեմ, որ եթե չլիներ Նիկոլ Փաշինյանը, եթե չլիներ այս շարժումը, իրենք ոչ Աստծո տեղը գիտեին, ոչ էլ հավատի տեղը գիտեին։